Claudir Marini Junior, հանդիպումը մեկնարկեց Լորի գլխավոր մարզիչն է Ալբերտ Սոլոմոնովը։ Վանը այսօր խաղում է հետևյալ կազմով, դարպասին Սամու Ռագամագամեդովն է համար 2, համար 3 Անդրանիկ Հոսկանյան, համար 1 պաշտպաններին նշեցի հերակետային գոտում Նաոր Աբուդիա, հայս նա է հարվածում եւ դուրս է բերում գնդակը անկյունային Ռագամագամեդով, գուցե եւ կարելի է նրան դիտարկել, դա արդեն մարշին թողնենք, Լորինե իմագրողում փոխանցում հետ, Քոչարյան կարելի է հարվածել, հարված եւ այս անգամ էլ է փրկում, բամը գոլային փոխանցում դարձավ եւ իրոք շատ գեղեցիկ էր, Արամ Քոչարյանն է խլում գնդակը, շատ լավ նկատում ես, Կոմլիկովին այս անգամ էլ դարպասաձողն է փրկում Վանին եւ հավանաբար Պետրոսյանն է, հարվածում եւ գոլ! Փայլուն հարված կատարեց Միրան Պետրոսյանը, շատ բարձր մակարդակի հարված եւ առաջ է անցնում հաշվի մեջ 37-րդ րոպեն 1-0։ Տեսնենք հիմա կրկնապատկերը, իրոք հիանալի իրացրեց Հայաստանի մարզադաշտերում նման կատարողական շատ քիչ ենք տեսնում, հատկապես տուգանայինների մասով, ահա տեսեք, գրեթե, ահա եւս մեկ կրկնապատկեր, ահա տեսեք, հայացքով հետևեցին, հիշել Լորի գլխավոր մարզչի խոսքերը, հիմա կրկին վտանգավոր է Մովսեսյան, եվ հրաշքով գոլեր ստանդարտներից եւ այսօր եւս այդ տենդենսը շարունակվում է, իհարկե այստեղ կարող էր արդեն Վանի դարպասում հայտնվել Սիրելի ֆուտբոլասերներ, շարունակում ենք ուղիղ ռեպորտաժը Չարենցավանի քաղաքային մարզադաշտից, Վիբետ Հայաստանի պրեմիեր լիգայի 10 եւ Սկոբլիկովը Անտվին է հարվածում Ագամագամեդով, շատ վստահ։ Բավականին հրվից հարված կրկին Ագամագամեդովն է փրկում եւ կրկին Արամ Քոչարյանն է հարվածում, տեսնենք հիմա կրկնապատկերը։ Աջ ոտքին հարմարեցրեց Քոչարյանը եւ հարվածեց, իսկ այստեղ կարող է գնդակը հայտնվել դարպասում, ինչ է որոշում մրցավարը, գոլ, այո, հայտնվել է գնդակը դարպասում, Կլաուդիր Մարինին է գոլի հեղինակը, տոնում է Լորին, իսկ մենք սպասում ենք կրկնապատկերին, ինչ կատարվեց այնտեղ, փոխվում է ամեն ինչ, ահա այստեղ Սկոբլիկովը կատարեց փոխանցում եւ չհասավ գնդակին եւ փաստորեն Անդրանիկ Ոսկանյանը ըստ մրցավարի դարպասի միջից հանեց գնդակը, գուցե այս կրկնապատկերը ավելի պարզ ցույց տա, թե ինչ էր կատարվել, շատ դժվար է դատել, այստեղ միայն գոլ Լորին է առաջ շարժում, բավականին հախորն ֆուտբոլ է, փոխանցում տուգանային հրապարակ, Մարինի երկրորդ գնդակն է խփում Մարինին, 2-1 Մարինին այսօրվա հերոսն է դառնում, 2 գոլ 2-ն էլ եզրից կատարած փոխանցումից հետո, այս անգամ արդեն գոլի հետ կապված ոչ մի կասկած չկա եւ փաստորեն ահա այս ֆուտբոլիստը հենց Մարինին էր, որ կարողացավ անել այն, ինչ Լորի ֆուտբոլիստները ամբողջ խաղի ընթացքում չէին կարողանում, խոսքը գրողը եզրափակելու մասին է, իսկ գոլային փոխանցումը իր հաշվին է գրանցում Դավիթ Փարեմոսյանը, այսպիսի հետաքրքիր զարգացումներ
փոխանցում Տուգանային հրապարակ, հարվածը հետևում, հարվածը փորձը Վանի, փոխանցում առաջ, եւ վերջ, Զավեն Հովանիսյանը ազդարարում է այս հանդիպման ավարտը, եւ Լորին իր 25-րդ հաղթանակն է տանում.